ինչու եմ ես հայկական էստրադային երգեր ասելով հասկանում սա։ Haydi çabuk, seni beklediğim zaman her saniye bin asır. El ele, göz göze, dizlerine yattığım zaman her şey benim. Քանի որ ոմանք երգ գրելու ժամանակ դանդաղեցված խաղիկ են մտցնում ու հայտարարում, որ դա մաքուր հայկական է։ Իսկ ո՞ւր մնացին մեր անարատ երգերը։ Ճիշտ է, գողացվեցին հարևան ցեղատեսակի կողմից։ Մինչ մեր երգիչները կլկլացնում են, խոշոր եղջերավոր անասունները աշխարհին են ներկայացնում մեր աշուղական երգերը թուրքերենով։ Ճիշտ են անում, որովհետև մենք էշի ականջին քնած ենք ու չենք պատրաստվում ինչ-որ մի բան ձեռնարկել։ Bir gün yenə geri dönsən, məni sevib əzizləsən, sənsiz dünyam heçmiş desəm, inanırmı, inanırmı? Tut ağacım, tut ağacım, aman yerim, güman yerim. Xatirələr qanadında yaşatdığım pənah yerim. Tut ağacım, tut ağacım, sirri sözü anam yerim. Ծանոթ է, ինչը։ Մաքուր հայկական գործեր են։ Ախր ոնց կարա թթի ծառի մասին երգը ձևափոխվի «Ախ, քո սիրուց մի դարդ մնացի»։ Հարցնում ես ներկայիս երգ գրողներին, թե ինչու են նրանք անգույն, շաբլոն, հասարակ ու թուրքաֆիկացված երգեր գրում։ Պատասխանը հետևյալն է. ժողովուրդն ա դա պահանջում։ Ոչ, ժողովուրդը չի պահանջում, ջախջախեք այդ կարծրատիպերը։ Սիրելիս, տվողը դուք եք, ժողովուրդը վերցնողն ա։ Բարի եղիր, ապահովիր բարձր որակի և մաքուր հայկական երաժշտություն, որ իմ կամ յուրաքանչյուր հայի երեխա գա իր ծնողին հարցնի. «Պապ, սա մաքուր հայկական ա»։ Ծնողը պտտվի ու ասի. «Անջատի հլը էդ թյունը» ու մտովի հիշի էդ գրողին ու ուղարկի գրողի ծոցը։ Հիմա կասեք, հա բայց ռադիոյով հայկական ժողովրդական երգեր են հեռարձակում։ Ե՞րբ։ Գիշերը ժամը 3-ին, երբ բոլորն արդեն վաղուց քնած են։ Շնորհակալ եմ, բայց դա հարցի լուծում չի։ Հիմա կասեք, հա բայց հիմա ջահելությունը ժողովրդական չի սիրում։ Ո՞նց, լուրջ եք ասում։ Այստեղ այնտեղ հանդարտ տենց բան չասեք, խայտառակ կլինենք։ Նախ, ժողովրդական բառը շատ մեծ հասկացողություն ունի, ու ժողովրդական երգերի մեջ են մտնում հայրենասիրական երգերը, կենաց երգերը, գուսանական և աշուղական երգերը։ Կոմիտաս ասելով արդեն ամեն ինչ պարզ է դառնում։ Այդ մարդը աշխատանքային երգերը լսել, նոտագրել, ձայնագրել, երգել ու մեզ ա փոխանցել, որ թուրքական կլկլոց լսեք։ Ես, լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ցանկանում եմ լսել մաքուր հայկական անարատ երաժշտություն ու պահանջում եմ իմ երկրի ղեկավարությունից ուղղել այս թերությունը, մաքրել հայկական արյունը թուրքական թարախից։ Ու հենց հիմա։